मिली ये दस्ता है बना करना वाली तो कॉमर्स के लिए दरार का और जगह ये आलेमस के लिए हाइस्तानी हारा बैठे सुन कुछ मिजाज में चमच में खत्म चलें कोने नालू ये उन्हें नाम इंतजार कर साथ तब तक सब इसका है साथ हाइस्तान इसके थारा कितने रहे उसका सिर्फ मिजाज के इंशाअल्लाह पाकिस्तान हाँ पाकिस्तान में लाभ लेंगे उनकी तौर पर ऐसे कि ये दाल ये जोगोवर्ती कमाई पिछले इसका आश्चर्य मंत्र बात से और जोगोवर्ती की रोशनी लाभ का आला այդ որոշումը ավելի արագությունի քան տարածքային ամբողջականության սկզբունքը առավել եւս որ այս պահին այդ տարածքը հաստատիորեն գտնվում է հայկական ժողովրդի վերահսկողության տակ, այսինքն նրա ապրելու վայրն է, այսպես ասած, եւ այդ իմաստով մենք ունենք դա ավելի իրատեսական ճանապարհ, քան անկախացում, հետո անկախ պետությունների վերամիավորում ճանապարհը, որը ենթադրում է, որ այդ անկախ պետությունը որը հրճակվի այսքան արծաթ հանրապետությունը ունի խնդիր միջազգային ճանաչվելու մինչև որ կարողանա միավորվի Հայաստանը, այսինքն մենք այդ ճանապարհը գիտենք ավելի վտանգավոր ու